Մենք արդեն ուղիղ եթերում ենք, այո, ոնց ես Գոհար ջան, Շատ լավ եմ, Սիրան ջան, դու ոնց ես։ ես էլ փորձում եմ, փորձում եմ տրամադրությունը պահել, միշտ Այո, դու ես չէ ասում, որ միշտ պետքա փորձել այդ բանը ունենալ, էլի, կարևոր դրական, է։ ըհը, այո, շատ գեղեցիկ տեսք ունես այսօր, Շնորհակալություն դու էլ։ Մերսի։ Ինչը իրականում իմ ասած իրականում քիչ է համապատասխանում են ամեն ինչին, ինչի մասին մենք այսօր խոսալու ենք։ Ինչ որոշ դեպքերում նաև ճիշտ հակառակը կընկալվի, գուցե։ Մենք հիշեցնեմ, որ մենք այսօր խոսելու ենք Գոհարի հետ մի հետաքրքիր կոնցեպտի, մի հետաքրքիր արտահայտության մասին, որը թարգմանաբար հնչում է անձնականը քաղաքական է եւ սա վերաբերվում է հիմնականում ֆեմինիստական գրականության մեջ, սա վերաբերվում է երկրորդ ալիքի ֆեմինիզմին։ Իհարկե շատ տարբեր աղբյուրների եկած նաև արտահայտություն է, որովհետև դեռևս փորձում ենք ողջել թե ով է առաջինը, ով արտաբերել է այս արտահայտությունը, շատ դեպատներ կան նաև, բայց հիմնականում 60-ից 70-ական թվականներին նախորդ դարի 1960-ից 70-ական թվականներին արդեն իսկ գործածության մեջ էր ու արդեն իսկ օգտագործում էր բավականին շատ ելույթների, ֆեմինիստական ելույթների եւ նաև շարժումների, հա, մեջ ու նաև փողոցային նաև շարժումների ընթացքում ֆիզիկապես երբ որ մարդիկ գտնվում էին փողոցում։ Մենք բավականին բաներ ունենք խոսելու այս թեմայի շուրջ։ Ինչ կասես Գոհար ջան, ինչ մտքեր քո հոյակապ մտքերից։ Ես հետաքրքիր է այս բանը, ընդհանրապես այս արտահայտությունը, ես շատ եմ մտածել դրա մասին եւ որոշ ժամանակ նաեւ ունեի ընդ դիմադրություն, որովհետեւ ինքը միանշանակ չի ընկալվում եւ այսինքն անձնականը, հա, տենց ոնց որ մասնավորը քաղաքական է կամ հանրային է, ինչ է սա նշանակում եւ ինչի համար է ընդհանրապես սա պետք քննարկել։ Ինձ համար դա որոշ չափով կար այդ դիմադրությունը, որովհետև ես կարծում եի, որ հիմա էլ ինչ որ չափով, որ կարող է պատահի դա շատ sense ոնց որ դառնում է մեծ սահման է, էլի, որ այսինքն ինչ որ բան կան, որ մենք քննարկում ենք, ուզում ենք, որ մնան մասնավոր, բայց մյուս կողմից, եթե դրանք մնում են մասնավոր, դրանք չեն ստանում համապատասխան ոչ մի արձագանք, չեն ստանում որևէ հանրային ճանաչում, հա, այդ խնդիրները, եւ այստեղ իսկապես, որտեւ եթե մնում է անհատի վրա, ինձ թվում է շատ դժվար է դա, դրա համար ստեղ մենք երևի կխոսենք այդ կոլեկտիվ նաեւ, հա, մասնավորի մասին, որտեւ դա խոսքը չի գնում միայն իմ մասնավոր ինչ որ անձնական խնդիրների մասին, ոչ էլ քո, այլ ավելի շատ այստեղ խոսում ենք շատ ավելի ընդհանուր խնդիրների մասին, որոնք կանայք ունեն եւ որոնց մասին մենք ոնց որ համարում ենք, որ դա մասնավոր բան է, ինչի պետքա դա դուրս հանել։ Հատկապես եթե խոսքը գնում է օրինակ բռնության մասին, կամ այն խնդիրների մասին, որոնք մենք սովորենք, որ դե ձեր տան խնդիրներն են, ինչի համար է պետք դրանք դուրս հանել, հա, ավելի շատ այս կոնտեքստում եթե նայում ենք, ամեն ինչ ավելի պարզ է դառնում, բայց դարեր շարունակ մեզ կանանց ասվել է, որ սա ձեր տեղն է, ձեր այս մասնավոր տեղն է, որը ընդհանրապես հիմնական տունն է, որը ինքը քաղաքականապես չունի ոչ մի, այսինքն ինքը հանրային ոչ մի արտացոլում չունի, ինքը քաղաքական ոչ մի բան չունի, կա այդ մասնավոր հատվածը, որտեղ կանայք են, եւ կա հանրայինը, որը շատ քաղաքականացված է, որը տղամարդունն է։ Եվ այդ բաժանման հիման վրա է ստեղծվել ամբողջ այդ պայքարը նաեւ, բայց ի վերջո նաեւ շատ, այո, 60-ական, 70-ական թվականներին, ինչպես ասեցի, շատ շարժումներ սկսեցին այդ հարցը բարձրացնել, հատկապես իհարկե այդ երկրորդ ալիքը, հա, ֆեմինիստական, որ մեր խնդիրները մասնավոր մեր խնդիրները չեն, այս խնդիրներն, որոնք ստեղծված են համակարգերի կողմից,
կառավարությունների կողմից նաև, հա, դրանք սիստեմատիկ ինչ որ ինստիտուցիոնալ բնույթ են կրում այս խնդիրները, դա իմ անձնական խնդիրը չի, եթե օրինակ ես ենթարկվում եմ տանը բռնության, կամ ես ունեմ ինչ որ մտահոգություններ, արդյոք ես լավ մայր եմ, թե ոչ, հա, եւ երբ որ դա հավաքվում են շատ կանայք ու սկսում են այդ նույն խնդիրները բարձրաձայնել, մենք արդեն այստեղ տեսնում ենք, որ դա հեչ անձի խնդիր չի այստեղ, ինչպես որ մեզ սովորեցրել են դարեր շարունակ, որ սա քո խնդիրն է, գնա դու լուծի, այլ հակառակը, այստեղ շատ ու շատ այլ խնդիրներ կան, որոնց լուծումը հենց քաղաքական լուծում է, էլի պահանջում։ Ես այսպես եմ հասկանում, ճիշտն ասած, այս տերմինը եւ բայց նաեւ ուրիշ իհարկե կարելի է բացել շատ ավելի այլ ձևով, հա, մոտենալ։ Ես մի տեղ նաև կարդացի, այդ հոդվածը անպայման կտեղադրեմ մեր մեկնաբանությունների, հա, այդ հատվածում շատ հետաքրքիր մի գաղափար էր, որ նշում էր, որ հենց այն տեսանկյունից էր, որ անձնականը հենց քաղաքական է ու այդ ամեն ինչը քաղաքական բնույթ ունի իրականում։ Խոսքը իշխանության երևույթի մասին էր եւ իշխանական հարաբերությունների ու այստեղ հեղինակը նշում էր այն մասին, որ իրենից առաջ արդեն մի շարք հեղինակներ նշել էին, հիմնականում ֆեմինիստ տեսաբաններ եւ այն մարդիկ, ովքեր որ զբաղվում են ֆեմինիստական ուսումնասիրություններով, որ եթե հարաբերությունների մեջ կա որևէ իշխանության ցանկացած անգամ շատ էլեմենտ, դա նշանակում է, որ դրանք քաղաքական հարաբերություններ են եւ դրանց պետքա նայել որպես եթե մենք տեսնում ենք խնդիր այդ հարաբերությունների մեջ, դրանց պետքա նայել որպես քաղաքական խնդիր, որին պետքա տալ հենց քաղաքական արձագանք, անգամ եթե դրանք ամենաառօրյա հարաբերություններ են, ընտանեկան կոնտեքստում են, ընկերական կոնտեքստում կարող են լինել։ Ինձ այս միտքը շատ դուր եկավ եւ որ հենց այդ քո ասածին էր հենց վերաբերում, որ խնդիրները իրականում ոնց որ անձի խնդիրը չեն, ուղղակի այդպես տրիվիալ պետք չի հասկանալ, հա, այդ բոլոր խնդիրները եւ պետքա ընդհանուր կոլեկտիվ, ոնց որ կոլեկտիվ պատասխաններ տալ նաեւ կոլեկտիվ գործողություններ անել այդ խնդիրների լուծման համար։ Դրա համար էլ երևի թե կգա արդեն այս բարձրաձայնելու խնդիրները, դրանց վերաբերյալ շարժումներ սկսելու գաղափարը եւ ընդհանրապես գործողությունները։ Այո, որովհետև այստեղ նաև կարծում եմ շատ հեշտ է մտածել, որ եւ կառավարել այն խնդիրները գցելով ամեն ինչը ոնց որ մասնավորի վրա, անձնականի վրա, որտեվ եթե ասում ես դա իմ խնդիրն է, դա քոնն է, անձնական քո խնդիրն է, գնա դու լուծի, այս դեպքում շատ ավելի, այսինքն դու նաև խուսափում ես ինչ որ քաղաքական, ինչ որ ավելի տենց սոցիալական պատասխանատվություն վերցնելուց, որտեղ ստացվում է, որ դա քոնն է, դե դու ոնց կարող ես գնա ինքդ լուծի, օրինակ բռնության ես ենթարկվում, ոնց որ հիմա նաև դեռևս մենք ունենք Հայաստանում եւ շատ այլ տեղերում այդ մոտեցումը, որ դա իր խնդիրն է, ուրեմն ինքը մի բան սխալ է արել, կամ ինքը թող լուծի, իր ընտանիքի հարցն է, մենք ինչ գործ ունենք այստեղ խառնվելու, բայց հենց այդ է հարցը, որ շատ երկար ժամանակ մենք այդպես ենք սովորել, որ սա ընտանիքը զերծ է որևէ բանից, հա, արտաքին ինչ որ անձեռնմխելի, չէ՞։ Անձեռնմխելի է, չի կարելի մտնել այդ տարածք եւ այստեղ է որ շատ ֆեմինիստներ բախվեցին նաեւ եւ միջև հիմա էլ բախվում են այդ դիմադրություններին, որովհետեւ անընդհատ ասում են խառնում ես ընտանիքի գործերի մեջ, հա, կամ ընտանիքի այդ բաները դուրս է հանում, ամստիպում եք որ կանայք խոսեն եւ այլն։ Այստեղ ինձ թվում է այստեղ այս կոնցեպտը շատ ավելի խորը հասկացվում, որովհետև սա անձնական բան չի, այսինքն եթե մարդը իր տան մեջ իրան ապահով չի զգում, եթե ինքը ենթարկվում է բռնության, այստեղ արդեն իրոք այդ հասարակությունն է դառնում նաև պատասխանատու այս խնդրի համար եւ լուծումներ պետք է առաջարկի։ Բայց սա շատ նուրբ մի հատ բան է առաջանում, էլի շատ նուրբ ոլորտ է, որովհետև մենք սովոր ենք այդպես, որ մասնավորը, ինչպես ասեցիր, անձեռնմխելի է եւ դա քո խնդիրն է, դու պետք է լուծես եւ չապավինես ինչ որ արտաքին աջակցության, ավելին այդ
ապավինումը, ինչ որտեղ նաև ակնկալելը, որ քեզ պետք է օգնեն, դիտարկվում է որպես վատ բան, էլի, որ դու ուրեմն դու ինչ որտեղ սկսում ես խառնել ու դուրս հանել քո ընտանիքի խնդիրները կամ քո անձնական խնդիրները։ Այստեղ ինձ թվում է նաև կարևոր է, որ միայն բռնության մասին չի, էլի, որ այդպիսի տպավորություն չստեղծվի, շատ նաև այլ խնդիրներ, որոնց հետ կանայք երկար ժամանակ բախվել են ու փորձել են դրանք վերաիմաստավորել, օրինակ նույն հենց այդ գեղեցկության չափանիշները, հա, այդ նաև Բեթի Ֆրիդենը, որ գրել էր այդ գեղեցկության միֆը, դա էլ էր ինչ որ առումով վերաբերվում նրան, որ այստեղ վերաիմաստավորվում է ամբողջ այդ էլի մասնավոր անձնական քո բանը, արդյոք դու ես այդպիսին ուզում լինել իսկապես, թե այնքան արտաքին ճնշումների տակ դու փորձում ես ինչ որ ստանդարտների համապատասխանել։ Եվ հետաքրքիր է, որ նաև այս թեմայով գրող շատ հիմնականում արևմտյան գրողներ, ովքեր որ գրում են ֆեմինիստներ, ֆեմինիստ հետազոտողներ, scholar-ներ, հա, այսպես ասած, իրենք էլ հա ընդհանուր այդ նշումը անպայման ունեն, որ իրականում քննադատությունը ամենաընդհանրացված քննադատությունը այն է, որ կանանց խնդիրները, կանանց հիմնախնդիրները դիտարկվում են որպես կոնկրետ այդ կանանց խնդիրներ։ Ես նաև շատ հաճախ եմ լսել մեզ մոտ, հա, մեր հայաստանյան կոնտեքստում, երբ որ ինչ-որ բավականին լուրջ, այսպես ասած, հա, ինչ-որ իրադարձության ես մասնակցում եւ օրինակ պետական պաշտոնյա կամ որևէ նախարարության աշխատակից ով պատասխանատու է գենդերային հարցերով, կարող է ասել, որ օրինակ գիտեք, օրինակ բռնությունը բոլոր կանանց չի վերաբերվում եւ վերաբերվում է միայն մի քանի կանանց, հետ աշխատում եք, հա, այս հարցերին է վերաբերվում, բայց այդ նույն պաշտոն զբաղեցնողը մոռանում է իրականում, որ մենք բոլորս էլ ոնց որ առնչվում ենք ամենօրյա այդ իրավիճակների հետ ու բոլորս էլ տեսնում ենք այդ բռնությունը։ Կան մարդիկ, ովքեր որ այդ տիպի մասնագետներ են եւ ոնց որ տեսնում են այդ բռնությունը, կամ իրենք ընկալում են իրավիճակը որպես բռնություն, բայց կան մարդիկ նաեւ, ովքեր որ դա դիտարկում են որպես նորմա։ Մենք սրա մասին նաեւ էլի խոսել ենք մեր նախորդ զրույցների որ երբ որ իրավիճակը դիտարկվում է որպես նորմա, նորմալ եւ ոնց որ մարդը շարունակում է այդպես ապրել դիտարկելով դա հենց միայն իր խնդիրը։ Ես կարծում եմ խնդիրը հենց այստեղ է, ես համաձայն եմ այդ ների հետ, հա, հետազոտողների հետ, որ այդ նաև այդ առաջարկի հետ, հա, որ պետք է կոլեկտիվ գործողություններ այն խնդիրների համար, որոնք որ հենց կանանց կողմից բարձրաձայնվում են, դիտարկվում են որպես միայն անձնական շատ մանր խնդիրներ, որոնք պետք չի ուշադրության դարձնել, որովհետև դա անհատի խնդիրներ են։ Այստեղ երևի թե լուրջ ուսումնասիրության կարիք կա եւ տարբեր ոլորտներում, եւ ինչպես ասացիր, ոչ միայն բռնության ոլորտում, դա կարող է լինել նաեւ օրինակ առաջին բանը, որ եկավ իմ մտքին, որպես օրինակ ոլորտային, դա աշխատաշուկան էր, որտեղ նույնպես, հա, այս ամեն ինչը տեսակ շատ ոնց որ կանանց փորձառությունները ավելի ստորադասված են նաև այս մակարդակում, հա, որովհետև եթե մի քիչ խորը նայենք, աշխատաշուկաները եւ տնտեսությունները ավելի այդ մասկուլին են, կրկին, եւ այդ համակարգերը իրենք իսկ տղամարդկանց համար են ստեղծված, տղամարդկանց կողմից են ստեղծվել եւ ոնց որ այդ բոլոր այսպես կոչված կանոնները մի տեսակ տարածել նաև կանանց վրա նշանակում է ընդհանրապես հաշվի չառնել այն բոլոր փորձառությունները, որոնք կանայք ունեցել են եւ ունեն եւ կունենան, որովհետեւ սա ավելի խորացնում է խնդրը։ Սա էլ մի օրինակ էր հենց ուրիշ ոլորտից, որպեսզի չթվա, որ սա միայն բռնության է։ Այո, եւ ընդհանրապես ես կարծում եմ այդ բաժանումը նաև ինչով է պայմանավորված, որ մենք միշտ համարում ենք, որ այդ մասնավորը, անձնականը ինքը կապված է ավելի միշտ այդպես է, որ կանայք են այդ ոլորտում եղել, հա, եւ ինչպես որ ասեցինք, այդ ընտանիքի ոլորտը կանանց ոլորտն է, դուք գնացեք այդտեղ ոնց որ ձեր հարաբերությունները կարգավորեք եւ այդտեղ շատ էմոցիոնալ ոլորտ է միևնույն ժամանակ ինքը, այսինքն կան էմոցիաներ,
կան ինչ որ ավելի հա տենց այսինքն ինքը ռացիոնալ ինչ որ այդքան էլ ոլորտ չի համարվել, հա, ավելի տենց էմոցիոնալ խնամքի եւ այլ այս բաներ, որոնք մենք կապում ենք դասական կապվել են կանանց հետ եւ մյուս կողմից կար մասնավորը, որը ավելի ռացիոնալ է, տրամաբանական է, ավելի բարձր կարգավիճակ ըստ էության ունեցող ոլորտ, հա, միշտ այդ բաժանումները եղել են եւ այդ իսկ պատճառով էլ է մասնավորը ավելի արժե զրկված եղել եւ անձնական ապրումները ոնց որ չի համարվել ինչ որ կարևոր մի բան քննարկման համար։ Այստեղ է որ ֆեմինիստական շարժումը փորձել է դա քննադատության տակ դնել, հա, որ էմոցիոնալ դաշտը, այսինքն այն ինչ որ մենք համարում ենք էմոցիոնալ եւ անձնական, ինքը նույնչափ արժեքավոր է, որքան օրինակ ինչ որ քաղաքական քննարկում։ Այսինքն կամ պետք է դարձնել դա քաղաքական։ Օրինակ, եթե ես ունեմ ինչ որ ապրումներ կապված իմ տարբեր, հա, իմ կին լինելու հետ շատ հարցեր են առաջանում, արդյոք ես այսպես ուզում եմ ապրեմ, չեմ ուզում, այսինքն այդտեղ գալիս ենք արդեն ինչ որ անձնական, հա, տենց որոշումների կայացման դաշտ, գալիս ենք ազատ ընտրությունների դաշտ, այստեղ ինչու պետք է ես չսարքեմ այս հարցերը հանրային քննարկման առարկա, ինչի պետք է միշտ մտածեմ, որ դե լավ, սրանք այդքան էլ կարևոր չեն։ Իսկ մենք այդպես ենք սովորել, որ դե լավ, այս կարևոր հարց չի, օրինակ, եթե, չգիտեմ, խոսում ենք արտաքին տեսքի հետ կապված ինչ որ խնդիրների մասին կամ նույն մայրության խնդիրների մասին, որոնք շատ մեր ընկերուհիներ, գործընկերուհիներ բարձրաձայնում են, այս հարցերը համարվել են տենց էմոցիոնալ դաշտի հարցեր, անկարևոր, բայց սա է ֆեմինիստական շարժման նվաճումը, որ ինքը այդ հարցերը դուրս է բերել հենց քաղաքական քննարկման հարց է դարձել եւ ի վերջո նաեւ ինչ որ փորձել են նաեւ օրենքներով կարգավորել այս բաները, հա, օրինակ բռնության հետ կապված խնդիրները կամ մայրության նպաստը կամ շատ ուրիշ բաներ, որոնք միջև այս հասկանալը մասնավորի հանրայինի չի եղել ընդհանրապես քննարկման առարկա, այլ ոնց որ կցվել է մարդու վրա, որ դու ոնց ուզում ես գնա լուծի այդ հարցերը։ Այո, ես երկու նկատառում ունեմ, մեկը մի փոքր թեմայից դուրս է, ուղղակի երբ որ մայրության նպաստը, ես ուզում էի ասել, որ անպայման այն բոլոր մարդիկ, ովքեր որ հիմա հետևում են եւ հետո կնայեն, խնդրում եմ անպայման նայեք վերջին այսօրվա որոշումը, որ կառավարության կողմից հաստատվեց, ի վերջո մայրության նպաստը գյուղաբնակ աշխատող եւ չաշխատող կանանց համար փոփոխվել է եւ անպայման խնդրում եմ այդ բանը նայեք, դրա բանն էլ, հա, հղումն էլ կտեղադրենք մեր մեկնաբանությունների բաժնում եւ այդ օրինակի հետ կապ, օրինակ մի եկավ իմ էլի մտքից, տենց ոնց որ առօրյայից ես հիշում եմ տարբեր բաներ, որ տեղի են ունեցել նաեւ մեզ հետ, ես հիշում եմ մի անգամ էլի տենց մի շատ կարեւոր իրադարձություն էր եւ բավականին բարձր ներկայացվածությամբ ազգային ժողովի ներկայացուցիչներ, պատգամավորներ եւ նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, ինչպես նաեւ մի շարք գենդերային փորձագետներ, ինչպես անվանում են, հա, իրենց տարբեր կազմակերպություններում իհարկե։ Ես հիշում եմ, որ նաև օրինակն եմ ուզում հատվել, որ նաև այս ոլորտը կա, որտեղ կարելի է այդ խնդիրները վերել անձնական դեպքական այն տեսանկյունից, որ դրանց կարելի է արձագանք տալ կոլեկտիվ գործողությունների տեսանկյունից, աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների վերաբերյալ շատ հետաքրքիր քննարկում էր եւ առաջարկներ անելու հնարավորություններ կար եւ հիշում եմ երևի գիտես որ sense ինձ մոտ կարելի է ասել միգուցե արդեն obsession-ի կարգի է դարձել ֆիքսվել եմ ես այդ թեմայի վրա, բայց ինձ համար շատ կարևոր է մենստրուացիան, կանանց աշխատանքը, կանանց մասնակցությունը տարբեր ոնց որ իրադարձությունների եւ մենստրուացիայի հետ կապված ցավերը, որոնք որ անտեսանելի են բոլոր դեպքերում։ Այս փոփոխության մասին ես առաջարկի մասին բարձրաձայնեցի ու ես հասկացա, որ մի քանի գենդերային էքսպերտներ ուղղակի հենց չհասկացան կամ դիտաղի տվեցին, ինչ որտեղ նաև փորձեցին նվազեցնել, հա, այդ հարցի կարևորությունը։ Բայց առաջարկը այսպիսին էր, որպեսզի ոնց որ ինչպես օրինակ Չինաստանում է եւ մի քանի այլ երկրներում, որ օրինակ յուրաքանչյուր ամսվա մեջ
ցանկացած կին աշխատող կարող է օրինակ ունենալ վճարվող արձակուրդ եւ ինքը ուղղակի չներկայանա աշխատանքի, երբ որ իր մենստրուացիոն ցիկլի առաջին օրն է, դա պայմանավորված է նրանով, որ շատ կանայք ունեն ցավեր, դրա հետ կապված եւ իրենց աշխատունակությունը բացարձակ ցածրանում է։ Այսպես էս առաջարկը կար եւ ուզում եմ այս օրինակի վրա ցույց տալ, թե ինչքան առօրյա եւ ինչքան մեծ համար սովորական բանը, հա, իրավիճակը կարող ենք բարձրացնել եւ տանել դեպի քաղաքականություն, տանել դրա վերաբերյալ քաղաքական որոշումների կայացում, հա, այս մակարդակի օրենքի փոփոխությունների։ Այս տիպի բաները ուղղակի որպեսզի ավելի օրինակները ավելի պարզ լինեն, օրինակներով ավելի պարզ կլինի եւ գաղափարներ Շատ ճիշտ է, այո։ Նույնը, այո, այդ շատ լավ օրինակ է եւ դրանից շատ ուրիշ օրինակներ հիմա սկսեցի հիշել, որոնք էլի շատ կարելի է կապել, բայց նաեւ օրինակ նույն այդ երեխայի խնամքի հարցը, հա, սա էլ է էլի երկար ժամանակ համարվել է, որ կինն է պատասխանատու, չէ, ինքը ունեցել է այդ երեխային, դա ինքը ոնց ուզում է թող հիմա մտածի խնամքի մասին։ Եվ հետո նոր այդ երկրորդ ալիքը ֆեմինիստականն ու առաջինն էլ սկսեցին այդ հարցը դնել, որ սա կնոջ նախ եւ առաջ միայն չպետք է մնա կնոջ վրա, այսինքն այստեղ պետք է լինեն շատ ավելի այլ տիպի լուծումներ տրվեն այս խնդրին, այդ թվում նաև քաղաքական, նաև հենց պետական մակարդակով եւ հետո այդ հա ավելի սոցիալական այդ խնամքի ինստիտուտը առաջ գալ երեխաների, նույնիսկ հիմա արդեն քննարկում ենք վճարովի թե անվճար այն պետք է լինի, որտեղ շատ երկրներում դեռ վճարով է եւ էլի հասանելի չի շատ կանանց համար, այսինքն շատ հարցեր, որոնք որ փոքր ամենահարցից սկսած միջև այսպիսի ավելի տենց մեծ հարցեր, դրանք դուրս են հարվել հանրային քննարկման։ Ինձ համար սա է երևի ամենամեծ կարևորությունը եւ այդ ունենալ այդ խիզախությունը նաեւ շատ հարցերի մասին խոսելու, հա։ Օրինակ նույն մայրանալու հետ կապված խնդիրը, որը որ էլի անձնական շատ խնդիր է, անձնական որոշման հարց է, որի մասին մենք օրինակ չենք խոսում եւ համարում ենք, որ դա անձի խնդիր է, բայց իրականում եթե ավելի նայում ենք համակարգային մակարդակով, շատ անգամ դա միայն անձնական, այսինքն այո, որոշում է անձնական, բայց պայմանավորված նաեւ շատ այլ պարամետրներով, այլ չափանիշներով, այդ թվում նաեւ այո, օրինակ աշխատող կնոջ համար այդ դժվարություններով, որոնք երեխա ունենալը իր հետ կբերի, կամ ընդհանրապես կյանքի հետ կապված ինչ որ հարցեր, որոնք որ միևնույնն է, էլի տրվում են, հա, անընդհատ եւ այդ ինքն մենք չենք կարող տենց միայն ասել, որ դա իմ անձնական որոշումն է, անձնական որոշում պայմանավորված ինչ-ինչ խնդիրներով, որոնք այդ հասարակությունում մենք այսօր ունենում ենք։ Եվ ինձ թվում է այստեղ շատ բոլոր հարցերը, որոնք համարվում են, որ անձնական հարցեր են, եթե մենք մի քիչ ավելի խորն ենք նայում այս հարցերին, իրանք այտենց այդքան էլ միանշանակ անձնական չեն։ Իրանք պայմանավորված են նրանով, թե որ հասարակությունում ենք մենք ապրում, ինչպես ենք մենք ընդհանրապես սոցիալիզացվել, հա, որտեղ սոցիալիզացիայից է կապված նաև են, որ անընդհատ մենք մտածում ենք, հա, արդյոք իմ ասածը կարևոր է հիմա այստեղ, թե դա մենակ ես եմ այս խնդրի հետ բախվում, ինչ կարևոր է, որ ես հիմա խոսամ, ավելի լավ է մի հատ абստրակտ ինչ որ բաներից խոսանք, բայց իրականում այստեղ է, որ ինչքան որ մենք փորձենք ոնց որ խուսափել այդ խնդիրներից, այդքան դրանք անտեսված ու ճնշված են մնալու։ Եվ երևի այո, ինչ որ խիզախություն է պետք է նաև ինչ որտեղ լավ հասկանալ այդ խնդրի սոցիալական, քաղաքական լինելը, որտեղ այնքան շատ է այդ ամեն կողմից այդ ճնշումը, որ չէ, սա քոնն է, դու գնա լուծի, դու ես այսպես, դու ես սխալ մտածում կամ բոլորս այնց են մտածում, դու եթե դու տենց չես մտածում, ուրեմն քո մեջ է այդ խնդրեմը, գնա դու տես ոնց ես լուծում, հա։ Եվ այստեղ ինձ թվում է շատ կարևոր հարց է առաջանում այդ հենց կանանց կազմակերպման, ինքնակերպման հարցը,
որ նման քննարկումների միջոցով ենք մենք սկսում հասկանալ, որ սա ոչ իմ խնդիրն է, ոչ առանձին Սիրանի խնդիրն է, ոչ մեկի առանձին վերցրած խնդիրը չէ, այլ սա կոլեկտիվ ունի որոշակի, հա, այդ shared բանը Հա, կիսված է, իրար մասին դա մեր անձնական բանը չի միայն, դա բոլորս ենք ունենում, որպես կին տվյալ հասարակությունում, որպես աղջիկ մեծանալով, մենք ունենում ենք այս պրոբլեմները, հետևաբար այս պրոբլեմների հետ կապված ինչ-որ մի հատ այլ տիպի հարթակ է մեզ պետք, քան տանը նստած կամ չգիտեմ, ուղղակի ընկերուհու հետ խոսալը։ Իսկ մեզ այդպես է նաև հայ հայրիշխանությունը կառավարում, գործում, որ ինչքան ավելի մասնավորացնենք, անձնական սարքենք այդ խնդիրը, հետևաբար արժեզրկենք, այդքան ավելի հեշտ կլինի ընդհանրապես չխոսել այդ խնդրի մասին։ Անտեսել, ասել դե լավ, հիմա մի երկու աղջիկ են խոսում են էլի ինչ որ հարցերից։ Ինձ համար օրինակ ավելի տեղ նաև ցավալի է, երբ որ օրինակ մասնագետները, ովքեր որ աշխատում են էմոցիաների եւ աշխատում են մարդկանց կյանքի հետ եւ սոցիալական աշխատողների, հոգեբանների, սոցիալական մանկավարժների մասին է, ինձ համար ավելի կարևոր է դառնում, որպեսզի այս մոտեցումները նաև ունենան այս մասնագետները, որովհետեւ լավ, եթե ինչ որտեղ օրինակ հոգեբանները ոչ, բայց սոցիալական աշխատողները հենց այն մարդիկ են, ովքեր որ կարող են, հա, այս գաղափարախոսությանը հետևել, որովհետև իրենք այդ ամենայդ տարածված հա արտահայտություններից մեկն է, որ սոցիալական աշխատանքը պետության եւ քաղաքացու միջև կապող օղակն է, ով կարողանում է պետությունից ոնց որ ինֆորմացիան տեղափոխել դեպի քաղաքացիները եւ քաղաքացիներից խնդիրները բարձրացնել դեպի բարձրացնելը չի ուզենա օգտագործել, բայց ոնց որ տանել դեպի պետություն, կառավարման մակարդակ։ Այս ինձ համար շատ կարևոր բան է, որ նաև այս վերջերս քննարկումներից, մասնագիտական քննարկումներից մեկի ժամանակ ոնց որ կար այս քննարկումը, որ ոնց որ մինչև վերջ մասնագետներից մեկը չէր համոզվում, հա, այսպես ասած, որ իրական կարելի է հետևել այս գաղափարախոսությանը եւ ոչ ոք ուսեցան չի տուժի։ Այդպես, երևի թե կարևոր է, որ մասնագետներին նույնպես, հա, հատկապես օգնող մասնագետներին նույնպես տրվի այս գիտելիքը, այս տիպի գիտելիքը, եւ ես իրոք հուսով եմ, որ հիմա նայում են այդ բոլոր կամ կնայեն այդ բոլոր մասնագետները, որպեսզի իրենց տեսնեն, որ իրենց գործունեության մեջ եւ իրենց գործունեության հետ ոչ մի հակասություն չկա, երբ որ ֆեմինիստական գաղափարախոսություններ են։ Իհարկե, հակառակը, օրինակ նույն ասենք սեռական բռնության հարցը, որը այդքան քննարկվեց եւ դարձավ այդ օրինակ Ամերիկայում այդ Me Too շարժումի վերջո, հա, դարձավ, սա էլ շատ հենց լավ թեմա է, որ հասկանանք եւ այստեղ ինձ թվում է թե հոգեբանների թե սոցիալական աշխատողն բոլորի կարծիքը շատ կարևոր էր, որովհետև եթե մենք արժեզրկում ենք այդ փորձը, որ ունեցել է այդ կինը եւ ասում ենք, որ իսկ ինչի ինքը միջև հիմա չէր խոսում դրա մասին, ինչի է լռում, անընդհատ այդ ինչի եւ այտենց ոնց որ դնում ենք սենց մի հատ բանի վրա, որ հա անընդհատ պետքա պաշտպանվի կինը, այստեղ արդեն ինձ թվում է մենք չենք տալիս հարթակ հանրային սարքելու այս պրոբլեմը, էլի գցում ենք մասնավոր բանի վրա անձնական, որ իրա պրոբլեմն է եղել, եթե ինքը չի խոսացել կամ ուրեմն ինքը հրահրել է եւ այլ, ինչ որ մենք լսում ենք անընդհատ ամենտեղ։ Հիմա այստեղ այո, քանի որ նշեցիր հոգեբաններին, սոցիալական աշխատողներին, ինձ թվում է այստեղ շատ կարեւոր է օրինակ այս տիպի հարցերում հենց լսել հոգեբանին, ով ունի այդ սենզիտիվությունը, հասկանում է, որ այո, կա այդ սինդրոմը նաև, հա, այդ բանի հետ զոհ լինելու եւ այլն, այսինքն այստեղ շատ կարեւոր է այդ հասկանալու, որ ինչպես է պահում իրան բռնության ենթարկված մարդը, եթե մենք դա չգիտենք, շատ հեշտ է ասել, որ դե ինքը ուրեմն ինքը ուզեցել է կամ ինքը ինչի միջև հիմա լռել է, հիմա մի բան կա, որ ուզում է խոսա, բայց այստեղ է, որ երբ որ գալիս է մասնագետը, ով աշխատում է այդ կնոջ հետ, նույն հոգեբանը, սոցիալական աշխատողը ու բարձրացնում է այդ հարցը, որ չէ, նախ միանշանակ չէ, հա, այս խնդիրը այն խնդիր չէ, որ միանգամից մարդը կարող է տարիներ անցնի, ինքը նոր սկսի սրա մասին խոսել։
Եվ այո, սա շատ մասնավոր, շատ sense նուրբ, շատ բան խնդիր է եւ ամեն մարդ պատրաստ չի միանգամից դուրս գալ ու ինչ որ դրանից բան սարքել, հա, հանրային քննարկում, բայց 1 հոգի, 2 հոգի, ի վերջո դա նակ դարձավ շարժում։ Մենք Հայաստանում էլ ունեցանք, հա, որ երբ որ կանայք սկսել էին գրել իրենց պատմությունները, ուղարկում էին տարբեր հարթակներ եւ կարեւոր է եւ միջև հիմա էլ կան սեռական բռնության ճգնաժամային կենտրոնին ուղարկում են միշտ այդ պատմությունները, որոնք եղել են հատկապես տարիներ առաջ, հատկապես նույնիսկ մանկության շրջանում, որ շատ կանայք հիմա հիշում են, որ եղել են այդ դեպքերը իրենց հետ, բայց շատ ավելի հեշտ է ասել, որ դե լավ, ուրեմն մի բան արել եք, որ ձեզ սեռական ոտնձգության են ենթարկել, կամ ինչ է այդ ոտնձգությունը, մի հատ ասենք թե, չգիտեմ, մի հատ նայել են կամ մի բան են ասել, միանգամից համարում եք ոտնձգություն։ Սա ուրիշ հարց է արդեն, քննարկելու հարցեր կան, այստեղ միանշանակ պետք է քննարկել, բայց այն, որ այս խնդիրը դառնում է հանրային քննարկում, մենք տեսնում ենք ինչ ահռելի դիմադրություն կա սրանում։ Այո։ Եվ իրականում ոնց որ մի առաջ որ նշեցի, այդ խնդիրը դառնում է X կնոջ խնդիրը, ով որ շատ հաճախ նաև, չգիտեմ, վախենալով կամ ցանկություն չունենալով, հետևանքներից խուսափելով նաև չի բարձրաձայնում իր անունը եւ անանուն կերպով այդ ամեն ինչը ոնց որ պատմում այդ կազմակերպություններին կամ որևէ անհատիով լուսաբանում է այս դեպքերը եւ իրականում նորից կորում է այս Եվ քննարկումն է կորում, եւ փորձարվում անընդհատ այդ կանանց փորձառությունները ավելի նվաստացնելու, որ չի եղել նման բան, որ դա քո երևակայության արդյունքն է, հա, եւ այդ քննարկումները եւ այդ շատ գեղ, այդ շատ տենց մի տեսակ տենց կեղտոտ, հա, արտահայտությունները, որ արվում են այդ բոլոր կանանց հասցեին, ովքեր որ խոսում են, այսինքն այստեղ նաեւ այդ քո ասած դիմադրությունը կա հենց մեր այս բանի շուրջ, հա, որ երբ որ մարդը փորձում է իր անձնականը բերել ավելի հանրային տարածք եւ ասել, որ դա միայն իմ խնդիրը չի, այս դեպքում արդեն դիմադրություն է գնում, որպեսզի դա հենց այդ անձնային տարածքից դուրս չգա, այդ մասնավոր ասած, հա, մասնավոր տարածքից դուրս չգա եւ մնա այդտեղ, ինչ որ մի ձև կխմորվի, ինչ որ մի բան կլինի եւ իրականում այդ խնդիրը քո խնդիրն էլ կմնա։ Ես հա շատ լավ օրինակներ։ Ես հիշեցի, որ մենք մի քանի տարի առաջ անում ենք հետազոտություն աշխատաշուկայի վերաբերյալ եւ այնտեղ մի քանի հարցեր կային, այսինքն նույնիսկ այդ շատերը նախ իհարկե խուսափում էին այդ ոտնձգությունների մասին պատասխանել, ասում էին, որ չենք ուզում խոսենք այս թեմայի շուրջ, բայց կային եղան դեպքեր հիմնականում սպասարկման ոլորտում աշխատող կանայք, ովքեր ասում էին, որ այո, մենք ենթարկվել ենք սեռական ոտնձգության, թե մեր գործատուի, թե շատ անգամ նաև հաճախորդների կողմից, որ նաև գործատուի թույլտվությամբ նաև, հա, ինչ որ առումով, բայց մենք չենք պատրաստ չենք դրա մասին խոսել, բայց եթե լինեն կանայք, ովքեր նույն փորձառությունը ունեցել են եւ պատրաստ են խոսել, մեծ սիրով մենք ոնց որ կմիանանք իրենց։ Ոստեղ է ինձ թվում է կոլեկտիվ աշխատանքի, կոլեկտիվ այդ սոլիդարության, հա, նաև ուժը, որ եթե մենք միավորվում ենք, այստեղ շատ ավելի հեշտ է մեզ դառնում այդ խնդիրը բարձրաձայնել։ Այլապես դա մնում է ոնց որ էլի տենց թաքնված ինչ որ ամոթի, չգիտեմ, ինչ որտեղ, հա, տենց իրոք ամոթ զգալով կամ ինչ որ անընդհատ տենց ճնշված լինելով, այլ հոգեբանական խնդիրներ ունենալով ի վերջո ձևավորելով ինչ որ տենց այլ տիպի պաշտպանական մեխանիզմներ, ամբողջ կյանքդ տենց ես ապրում։ Բայց երբ որ սկսում ես դրա մասին արտահայտվել, կարծում եմ տեսնում ես, որ դու մենակ չես ու դա իրոք վերում է ինչ որ ավելի ուժ է տալիս։ Բայց ինչպես որ սկզբից ասեցինք, ես օրինակ ունեի եւ հիմա ավելի քիչ, բայց այդ հարցը, որ բայց եթե մարդը պատրաստ չէ, օրինակ մի տեսակ ստացվում է, որ մենք իրան դրթում ենք ու ասում ենք, որ չէ, բայց եթե դու չես խոսում, դա էլ ճիշտ չի, որտեվ դու չես խոսում, այն մյուսը չի խոսում, այսինքն ով է այդ առաջինը խոսելու եւ եթե չես միանում կամ անընդհատ ասում ես դե լավ երևի լավ մի բաներ անցավ գնաց, այս սահմանը ինձ համար օրինակ կարևոր է, որ թողնենք նաև, որ եթե չի ուզում այս մարդը բարձրաձայնի,
նույն ինձ թվում է մենք հասկանում ենք ֆեմինիստական ընդհանրապես մոտեցումը հենց այն է, որ մարդը միջև պատրաստ չի խոսել, բնականաբար իր անունից նախ ոչ ոք չի խոսում, երկրորդն էլ ոչ մեկ, ինչպես որ շատ անգամ ասում են, ստիպում են կանանց կազմակերպությունները, ստիպում են կանանց, որ իրանք գան ու տենց զոհի ինչ որ կերպարով ներկայանան, իրանց ուղեղները լվանում են եւ այլն, դա իհարկե ահավոր պրիմիտիվ է, ինչ որ բացատրությունը շատ եւ մանիպուլյացիա, բայց այստեղ կարեւոր է, որ իրոք երևի քննարկենք ինչքանով ենք պատրաստ խոսել, ով է պատրաստ, ով չէ, եւ ինչի մենք չպետք է ունենանք տեն շատ ակնկալիքներ եւ չմեղադրենք մարդուն, ով նաեւ չի խոսում, հասկանալով, որ օրինակ Հայաստանի նման երկրում հասարակությունում մեծացած մարդու համար իր անձնական խնդիրը դարձնել հանրային այդքան էլ հեշտ չի, կնոջ համար հատկապես, բայց կարծում եմ նաև տղամարդկանց, որտեղ այն խնդիրները, որոնց բախվում են տղամարդիկ, եւ շատ տենց տաբու խնդիրներ են, իրանք էլ պատրաստ չեն ընդհանրապես դրա մասին խոսել, էլ ավելի շատ միգուցե նաև քան կանայք, որտեղ առավել եւս այդ ամոթի եւ քո տղամարդ լինելու ոնց որ հա վրա արդեն սկսում է այդտեղ ուրիշ ինչ որ ավելի այլ նորմեր են սկսում գործել։ Եվ այս դեպքում երևի թե իհարկե նորից չի ընդունվում կամ ընդունվում է ինչ որ որոշակի մակարդակի մինչև, որոշակի աստիճանի, բայց օրինակ այս դեպքում էլ, հա, այդ նույն տղամարդիկ նույնպես կարող են։ Իհարկե ես նորից եմ ասում, ես միշտ փորձում եմ ասել, որ ես տղամարդկանց անունից չեմ կարող խոսել, որովհետև ես չունեմ իրենց փորձառությունը, բայց օրինակ եւ չեմ ուզում ընդհանրացնել այս օրինակը ոչ մեկի վրա, բայց օրինակ ունեմ ծանոթ տղամարդիկ, ովքեր օրինակ իրենց ընկերների հետ կամ այլ տղամարդկանց հետ ունեն իրենց ինքնօգնության խմբերը, որոնց ժամանակ իրենք հավաքվում են երկու շաբաթը մեկ, օրինակ իրենք ունեն իրենց այդ գաղտնի անկյունը, որտեղ հավաքվում են եւ խոսում են իրենց ամենա տենց նուրբ հարցերից, որոնք հետաքրքիր է։ Հա, ցավոք օրինակը հայաստանյան իրականության մասին չէ, բայց ինձ թվում է շատ հեշտ կլինի նաև այստեղ ինտեգրել նման բաները, որովհետև թվում է այդ որոշակի այդ տղամարդկային կապեր կան, որոնք շատ ուժեղ են եւ հնարավոր է դրանց հիման վրա նաև կառուցել ինչ որ մի բան, հա, այդպիսի ինքնօգնության խմբեր կլինեն, ինչ որ հարցեր կլինեն, որ կքննարկվեն նաև տղամարդկանց շրջանում, որոնք վերաբերում են էմոցիաներին։ Ինձ թվում է սա էլ շատ կարևոր է։ Եվ իրականում քննադատությունը, այո, այս արտահայտության եւ այս երևույթի նկատմամբ շատ կա։ Եվ դեռևս հիմա կա։ Ես ինքս նույնպես, ես երևի քոպես կասեմ, որ ես էլ մինչև վերջ այդպես չեմ կարող ասել, որ ես լիովին հարում եմ այս արտահայտությանը, բայց ես միևնույն ժամանակ ես չեմ փորձում ինչ-որ բացասական կերպով հա նայել այն մարդկանց, ովքեր որ հարում են այս 100%-ով հարում են այս արտահայտությանը, այս կոնցեպտին եւ իրենք հենց այդպես էլ առաջնորդվում են իրենց կյանքում։ Ինձ համար կարևոր է, որ նաեւ այդ մարդու անձնական տարածքը հարգվի, բայց նաեւ տրվի այն հնարավորությունը, որպեսզի ինքը նաեւ խոսի ու բացատրի, կարողանա ասել, թե ինչու է ինքը որ լռում է, ինչու չի արտահայտվում տարբեր նաեւ ինչ որ խմբերում Այս հարցերը ինձ համար ավելի մի քիչ ավելի նուրբ հարցեր են, որոնց պետք է որ ասին բանով մոտենալ, էլի, ըմբռնումով հասկանալով չի որ կխոսի։ Եվ առավել եւս կապելով մեր նախորդ թեմայի հետ, որ խոսում ենք ինտերսեկցիոնալության մասին, կան այս այլը, հա, ում մասնավորն է ավելի հաճախ դառնում քաղաքական։ Դա որ տիպի կանանցն է ամբողջ աշխարհում իհարկե էլի, եթե MeToo շարժումը վերցնենք կամ ուրիշը, դրանք եկան ինչ որ ավելի տենց բան ունեն, ինչ որ կարգավիճակ հասարակությունում, հա, որոշակի առավելություններ ունեցող կանանց խնդիրներ, այսինքն դա ունիվերսալ խնդիր էր, բայց իրանք դարձան այդ ձայնը ու իրանք սկսեցին ավելի խոսել, օրինակ Հոլիվուդում տեղի ունեցող
հա խնդիրների մասին, բայց մենք այլ օրինակ չգիտեմ, Հնդկաստանում ապրող կնոջ համար ինչքանով դա հենց այդ խնդիրն է, էլի այսօր կարևոր, կամ մեզ մոտ Հայաստանում շատ կարևոր է, ձեռական բռնությունը, ոտնձգությունը ինձ թվում է ունիվերսալ է, բոլոր կանեք ինչ որ չափով առնչվում են այս խնդրի հետ, բայց կամ առնչվել են, բայց այնուամենայնիվ ով է կարողանում նաև իր մասնավոր անձնական խնդիրը դարձնել քաղաքական, այստեղ այդ էլ է շատ կարևոր հարց եւ դրա համար եթե մենք ես գիտես իմիջիալոց հիմա որ խոսում ենք հիշեցի մեր հետազոտությունը որ մենք արել էինք սկիսուրների հետ մի քանի տարի մենք ունեցանք Տենց հետազոտություն, չէ, անում ենք հարցազրույցներ սկիսուրների Շատ հետաքրքիր, այո։ Շատ հետաքրքիր էր իրականում դրանք իրոք վերածվեցին ինչ որ բանավոր պատմությունների, կյանքի պատմությունների այդ կանանց, որտեղ իրենք խոսում էին իրենց խնդիրների մասին ու մենք ես օրինակ անձամբ առաջին անգամ սկսեցի մտածել, որ այս ոնց որ մենք ավելի շատ միշտ այդ իրանց դիտարկում ենք ավելի որպես խնդրի ավելի շատ հրահրող ինչ որ խնդիր կա հա որ ամիշտ այդ ամբողջ առօրյականացված է այնքան հա այդ հարսկիսուր հարաբերությունները եւ միշտ այդ ավելի նաեւ քանի որ երևի բռնության այս դեպքերի հետ մեջ էլ իրար միշտ մասնակցել է ինչքան որ եղել են դեպքեր շատ ա եղել որ նաեւ սկիսուրն է հրահրել կամ մասնակցել մի տեսակ ոնց որ նաեւ ինչ որ կարծրատիպային կարող է բան կար չգիտեմ բայց երբ որ խոսում ենք այդ կանանց հետ տեսնում ենք որ իրականում ինչքան հարցեր կան, որ հենց իրանց մասնավորը անձնականը արժի սարքել քաղաքական եւ հանրային գոնե քննարկման տեղ տալ սրան, հա, որովհետեւ շատ հարցերի պատասխան մենք գտանք, որ ինչպես են իրանք ապրել իրենց ամուսնու ընտանիքում, ինչպես են ընդհանրապես իրանք մեծացրել Եվ այստեղ տեսնում ենք այդ ցիկլը, հա, անընդհատ նաև այդ բռնությունների, նաև ինչ որտեղ այտենց չբավարարված ինչ որ կյանքի, որը որ հենց էլ չի ստացվել լիարժեք կյանք ունենալ եւ ոնց որ հիմա մտնում են իրանց տղաների կյանքով են սկսում ապրել, ինչ որտեղ նաև այդ որ անընդհատ որևէ իշխանություն չունենալը հասարակությունում կամ աշխատանք չունենալու պարագայում ամբողջ ոնց որ էմոցիաները միտքը դրվել է այդ ընտանիքի կառավարման մեջ ու հանգարտ մեկը ուրիշն է գալիս ու ինչ որ նոր բաներ է սկսում առաջարկել հետաքրքիր էր այդ առումով նայել որ եթե մենք երբևէ չենք քննարկել որ կարելի է նաև այս օրինակ սկեսրոջի խնդիրները կամ ընդհանրապես իրանց կյանքի մասին խոսել եւ նաև այո ազնվորեն քննարկել իրենց ապրումները նաև կամ ցանկացած մարդու է այդ հա որ կարող ենք վերցնել իսկապես այն ապրումը որ ինքը ունենում է ինձ թվում է կարևոր է դրանով կիսվել եւ այստեղ է որ նաև չգիտեմ գրականություն արվեստ այս տիպի բաներով է սկսում մարդը հա ինքնաարտահայտվել շատ անգամ որոնք նաև դառնում են հեղափոխական ինչ որ առումով, օրինակ ֆեմինիստական արվեստը կամ ֆեմինիստական գրականությունը կամ պոեզիան ինքը հենց հենց արվեստ չի, ինքը ունի հեղափոխական ինչ որ ավելի քաղաքական բան էլի տենց բնույթ եւ ինչ որ ավելի տենց եւ այդտեղ այո Հա, շարունակի գործեն։ Դե ասում եմ, էս էլ է կարևոր հասկանալ, որ անցում է նա ինչ է, այս կանանց կողմից ինչ որ բաներ են գրում կամ ինչ անում է պետք է արվեստի գործ չի կամ չգիտեմ ինչ չի, բայց խոսքը արվեստի դասական է ընկալման մասին չի, այլ ավելի շատ հենց այդ ստեղծագործելու, չէ, ավելի ստեղծելու այդ ամեն ինչը ցույց տալու, ցույց դնելու, հա։ Համաձայն եմ այդ առումով ու իրոք երևի թե նորից գալիս ենք ու կանգնում ենք այն կարծրատիպի առաջ, որ որոշակի տարիքում նաև կանայք դառնում են անտեսանելի, իրենց խնդիրները դառնում են անտեսանելի, մենք շատ հաճախ ենք այս հարցը բարձրացրել եւ ինձ թվում է հասունացել այն պահը, որ մենք նաև խոսենք այս թեմայի շուրջ։ Այո Ման այո, կխոսենք, կարծում եմ, կբարձրացնենք նաև այդ հարցը եւ նաև
ոնց որ ավելի այդ նույն այդ անտեսանելի կանանց խնդիրները կարելի է բարձրացնել։ Իհարկե, այստեղ այդ կոնֆլիկտը մեր մեջ եղել այդ ներքին միշտ ասել ենք, որ արդյոք մենք պետքա խոսենք, թե իրենք պետքա խոսեն, բայց այն ինֆորմացիան, որ մենք ունենք, կարող ենք ուղղակի նաև հանրայնացնել։ Իհարկե, որ դու նշեցիր հետազոտությունս կեսուրների մասին, իրենց պատմությունների, իրենց կյանքի պատմությունների, իրենց ազդեցության մասին։ Մենք ունենք դա on-line տեղադրված է, բաց է, կարդալու եւ ուսումնասիրելու եւ երկրորդային ուսումնասիրություն իրականացնելու համար, հա, ավելի օրը ուսումնասիրելու համար, կարծում եմ, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է, կարող է նաեւ այդ կողմով, այդ ուղղությամբ ընկմվել եւ նայել տեսնել ինչ է կատարվում։ Ես անպայման կտեղադրեմ նաև հետազոտության, դա մենք իրականացրել ենք մեր ավելի ակադեմիական, այսպես ասած, գործունեության շրջանակներում, գենդերային հետազոտությունների կենտրոնում, եւ այդպես ստացվեց, որ մենք ամենուր ենք, այսպես ասած, ինչ ասեմ։ Ինձ թվում է մենք բավականին շատ հարցեր քննարկեցինք այսօր ու շատ կարևոր ու դիպուկ կետեր կպանք եւ կարծում եմ որ սենց բաները նորից անելը շատ կարևոր է, որովհետեւ երբեմն որ մենք ցույցում ենք ապրում եւ հարակներից դուրս գալ պետք չի եւ մեկ էլ հանկարծ փուչիկը պայթում է ու մենք հայտնվում ենք իրականության հետ դեմ առ դեմ։ Ես կխնդրեի Ֆուադ ջան, եթե ունես ավարտական բաներ, որ կուզես համարյա մի ժամ արդեն խոսում ենք, միշտ որ խոսում ենք շատ արագ է անցնում ժամանակը, որտեղ մեզ որ հոգ է հարազատ թեմաներ։ Ավարտական երևի ինձ թվում է, որ կարևոր է այս թեմայից հետո միգուցե մենք կքննարկենք, բայց խոսենք հենց այդ ազատագրման բան վերաբերալ, հա, այդ նատուրի դա, որը էլի շատ քննադատվում է, շատ անգամ ձեռառնելով են շատ մարդիկ վերաբերվում, հա, որ ինչ ազատագրում կնոջ, ինչա, չգիտեմ, դուք ինչ եք, հիմա ինչ վիճակում եք, որ մի հատ էլ ուզում եք ազատագրվեք, բայց ազատագրումը հենց գալիս է այդ մասնավորի անձնականի մասին իրոք ազնիվ խոսելու եւ չվախենալու խոսելուց, որտեւ եթե անընդհատ այդպես ամեն ինչ փակենք ու ասենք լավ մեր հանգարցակի մեր ընտանիքի կամ մեր անձնական բաները դուրս չհանենք, որտեվ ամոթ է, որտեվ խայտառակ կլինենք, որովհետեւ հետաքրքիր չի նաեւ, հա, շատ անգամ այդ ինչպես որ խոսում ենք, այդ այնքան ենք մենք սովորել, որ դա հետաքրքիր չի, ավելի հետաքրքիր է մի հատ օրենսդրական փոփոխության մասին ժամերով, օրերով, ամիսներով խոսել, քան ասենք կնոջ ապրումների, որտեվ հավասար բանի վրա չի դրվում դա, ու այստեղ ինձ թվում է այս է, որ այդ ազատագրումը նաև այստեղից է գալիս, որ դու նաև հասկանում ես, որ չէ, այդ կարևոր է քննարկել, որտեվ կարող է շատ ավելի շատ մարդկանց համար դա վճռորոշ լինի եւ իրանց կյանքը ի վերջո փոխվի, որտեվ եթե դու տեսնում ես, որ վայ մեկը խոսած սրա մասին, բռնության կամ չգիտեմ, ինչ որ բանի, որը քեզ թվում էր աննորմալ, կամ դու քեզ էիր թվում աննորմալ, վայ մեկ էլ ասում ես, չէ, մի րոպե, էլի մարդիկ կան, որ սենց են զգում, փաստորեն էլի մարդ կա, ում որ դուր չի գալիս շատ բաներ, դուր չի գալիս, որ իրան անընդհատ ամեն տեղից, չգիտեմ, ճնշում են կամ ամեն տեղից իրան ինչ որ տեղ փորձում են սահմանափակել, հա, ասել, որ վայ կին ես, աղջիկ ես, սենց քեզ պայ, նենց քեզ պայ, ու եւ ի վերջո, այո, սկսում ես սրա մասին խոսել, որ չէ, սա ոչ իմն է, ոչ էլ իմ ընկերու խնդիրն է, սա շատ ավելի շատ կանայք են այսպես զգում, հետեւաբար եկեք ավելի դարձնենք նաեւ, այո, դուրս հանենք այլ հարթակներ, միջև որ սա լսելի դառնա այս խնդիրը։ Ինձ թվում է այստենց այդ ազատագրման ինչ որ տեղ հասանք դրան, որ միասին եկեք քննարկենք, եթե ճիշտ գտնենք այդ թեման էլ նաև, հա, կարող ենք եթե կան հետաքրքրվողներ եւ կարծում եք, որ հետաքրքիր է, լավ կլինի գրեք սրա մասին, մենք իմանանք։ Անպայման բոլորին խնդրում ենք, որ թեմաներ, եթե ունեք մտքում թեմաներ, որ կուզեիք, որ մենք քննարկենք, եւ դուք էլ մասնակից լինեք այդ քննարկումներին նաև, խնդրում ենք անպայման մեզ գրեք mail-ով,
կարող եք զանգել դրա մասին քննարկենք մեր Facebook-յան էջին, կարող եք գրել այս մեկնաբանություններում կարող եք գրել եւ այդ քո ասացի հետ ես կարծում եմ որ Մարիամա Ալեքսանյան, շատ շնորհակալ եմ Մարիամ ջան այս կոմենտի համար։ Ուղղակի ինձ դիպուկ ստացվեց այս քո ասածը եւ Մարիամի կոմենտը։ Մարիամը գրել է, որ հիշեց իր ինստալացիաներից մեկը, երբ իմ սենյակը տարել էի ցուցասրահ իմ անձնական իրերով ու հիշում եմ մարդկանց ռեակցիան, անգամ սենյակ մտնելուց մարդիկ կային, որ մի տեսակ դանդաղում էին ու կարծիքներ կային, որ ես չեմ ուզում ուրիշի անձնականը տեսնել, մի ստիպեք նայեմ եւ շատ լավ թեմա եք ընտրել, շատ կարեւոր, մերսի շատ Մարիամ ջան, այս օրինակը շատ տիպուկ էր, ոնց որ միշտ քննադատվում է, չէ, այդ ներքին խոհանոցը ոչ միտեղ չտանելը, ոնց որ ներքինը հանրային տարած եւ դեպի դիմադրության է արժանացել, դա էլ հա հենց այն ամեն ինչն էր, ինչի մասին որ խոսում էինք այսօր եւ ես ուզում էի նաեւ երկու կոմենտ էլ կարդալ, որ նշել է Աննան Հովանեսյան, շատ շնորհակալ եմ Աննա ջան, որ գրեցիք, մերսի շատ որ հետևում եք, որովհետեւ մենք նախորդ անգամ ասացինք, որ ոնց որ չենք ճանաչում ձեզ դեռ, բայց ամենաակտիվ հետևորդներից եք, մենստրուացիայի հետ կապված երբ որ օրինակը բերեցինք, Աննան նշել է այդ աշխատունակության կորստի մասին իր եւ հոգեպես շատ վատ վիճակում է հայտնվում եւ սովորելու տարիներին սարսափում էր որ այդ օրերը գալու են ու նա տանջվելու է անձնական իրականում շատերիս դեպքում այդ խնդիրը եղել է այո եւ նաեւ աշխատանքի հետ կապված շատ նաեւ այդ չգիտեմ որ փորձել ես անպայման ներկա լինել աշխատանքներում բայց չես կարողացել որովհետեւ ուղղակի այդ պահին ուզում էիր գիտեմ ամենակիչը հորիզոնական վիճակում լինել եւ այս ամեն ինչը շատ կարեւոր է եւ շատ շնորհակալություն որ սենց բավականին նուրբ ինչ որ բան բերեցիք էլի ձեր կյանքից ու գրել եք այստեղ ես ուզում եմ հիշեցնել որ եթե դուք դեռ չեք սեղմել լայք մեր էջին, անպայման սեղմում եք լայքը եւ քանի որ մենք ունենք շատ հետևորդներ, ես այս անգամ ուզում եմ մարտահրավեր նետել մեր բոլոր հետևորդներին եւ խնդրել, որ յուրաքանչյուր հետևորդ եւս 3 ընկերոջ կամ ընկերուհու հրավիրի մեր էջը լայք անելու։ Շատ լավ բան է։ Ունենանք ավելի շատ հետևորդներ եւ կարողանանք նաեւ հաշվի լինել շատ ավելի շատ կանանց։ Իսկ եթե դուք ուզում եք ուղղակի աջակցել, կլինի դա ֆինանսապես, թե կուզեք ինչ-որ այլ գիտելիքահեն ռեսուրս օգտագործելով աջակցել մեզ կամ մեր ներին, անպայման մեզ հետ կապի մեջ եղեք, որովհետև մենք գնահատում ենք ցանկացած աջակցություն, որ դուք կարող եք փոխանցել մեր գործընկերուհիներին։ Ես շատ խոսեցի, բայց անպայման ուզում եմ ասել շնորհակալություն Գոհար ջան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ շնորհակալություն։ Այս թեմաները ինձ թվում է այն թեմաներն են, որ մենք կարող ենք անverջ խոսել եւ այնքան օրինակներով ներկայացնել, որ ավելի միգուցե տենց པարզ լինեն, բայց երևի հուսամ կարողացանք էլի ինչ որտեղ նաեւ բերել այդ օրինակները, որոնց վրա ավելի པարզ է դառնում եւ շատ շնորհակալ ենք, որ գրում են մարդիկ տակը նաեւ այդ իրանց փորձառությունները, որտեղ եթե մենք դրանց մասին չխոսենք, ոչ մեկ մեր տեղը չի խոսելու եւ ոչ ոք չի կարեւորելու այս խնդիրները։ Դրա համար երևի լավ կլիներ, որ մենք ավելի համախմբված լինենք, ավելի շատ այդ խնդիրների մասին խոսենք, ինչ որ մեզ անհանգստացնում է, կիսվենք գոնե եւ տեսնենք, որ հասկանանք, որ դա մեր խնդիրները չեն, էլի, եւ մի տեսակ նաեւ թեթևություն է այստեղ գալիս, որտեղ դու ես, որ երկար տարիներ կա դու մտածել ես, որ դա քո անձնական խնդիրն է, դու մի բան քո հետ է ինչի, բայց հետո հասկանում ես, որ չէ, սա հենց հասարակության ճնշումներից ելնելով է այս խնդիրը առաջանում, սա ամենևին անհատին մեղադրելու կամ ինչ որ տենց, հա, առավել եւս կնոջը մեղադրելու ինչ որ բան չի, որ արդեն ամեն տեղից մեղադրում են ու հարձակվում են, ու ինձ թվում է, որ կարևոր է այս տիպի տենց ավելի հանրային քննարկումները, մենք հետո որ հետ գանք արդեն ավելի օֆլայն ռեժիմին, ավելի շատ նման հանդիպումներ կունենանք, որտեղ հնարավորություն կլինի նաև այդ իսկապես ավելի խորը քննարկել այս ամեն ինչը։
Այո, ես ովին համաձայն եմ, շատ շնորհակալ եմ նորից եւ քեզ, որ միանում ես ու զրուցում ենք եւ այն բոլոր մարդկանց, ովքեր որ հետեւում են ու ինչ որ բան են ստանում ես զրույցներից եւ նաեւ մեզ են տալիս։ Շատ շնորհակալություն Որին եւ հանդիպենք մյուս շաբաթ։ Հաջողություն։